Բարև ձեզ։ Ֆրանսիական կինոն առանց հայերի դժվար է պատկերացնել։ Ռեժիսոր Անրի Վերնոյ, կինոդրամատուրգ Անրի Տրուայա, դերասաններ Ալիս Սափրի, Շարլ Ազնավուր, Սիմոն Աբկարյան, այս շարքում պարտադիր պետք է հիշատակեմ եւս մի անուն։ Խոսքը աշխարհահռչակ կինոպրոդյուսեր Ալեն Թերզյանի մասին է։ Այժմ նա է մեր հյուրը։ Ալեն Թերզյան, թե Ֆիլմս եւ Ալթեր Ֆիլմս ֆրանսիական պրոդյուսերական կինոընկերությունների հիմնադիր եւ ղեկավար, կինեմատոգրաֆիական արվեստների եւ տեխնոլոգիաների ֆրանսիական ակադեմիայի նախագահ, Սեզար միջազգային կինոմրցանակի կազմկոմիտեի ղեկավար, Ֆրանսիայի կինոարտադրողների եւ պրոդյուսերների միության նախագահ, Կաննի միջազգային կինոփառատոնի վարչական խորհրդի անդամ։ Պարոն Թերզյան, համաերկրացի ենք, ես էլ եմ արմատներով Էրզրումցի եւ մերոնք էլ, ինչպես եւ ձեր նախնիները Ախալցխայով են եկել, որպես երկու համաերկրացի կարծում եմ անկեղծ զրույց կունենանք։ Ինչ գիտեք ձեր նախնիների մասին։ Ես բզդիգային եմ, մամաս միշտ գերտար շատ գանուխ հարավոտ է աշխատել, մորակուրս միշտ գանուխ գերտար, և մեզ մամաս պեսի գհսկեր, գարավարեր, մեզի գբաշպաներ, և Էրզրումցի էր, շատ անուշ անուշ, ազնիվ մամա էր անունը, շատ անուշ էր, և մենց բաբաս չգիտա, որտև մեզ բաբաս Ախալցխացի էր, մեզ մամաս Էրզրումցի էր, և մեզ բաբաս Հոսեգանն է 1923-ին սկսավ աշխատել գործարանի մեջ, մեզ մամաս միակ հայերեն խոսեր, հայերեն, բարսկերեն, դաջգերեն, չիդեմ ինչ անգլերեն, միակ ֆրանսերեն չէր ուզի խոսել։ Վստիկ է իրե, միշտ ես կհիշեմ, որ իրեն գսեի, ազնիվ մամա, ֆրանսա ենք, ֆրանսա տող սորվի, սոր, չեմ ուզի, օդարներուն լեզու։ Հայրիկը արդեն Փարիզում է ծնվել։ Այո, գիտեմ, որ հանտբեր են մամաս և բաբաս 1946-ին, և վերջը, մեկ երկու տարի վերջը Փաժնևեր են, և մատմություն էր, և ամբողջ ընտանիքը, քույր, աղբայր, անմենալ գալիս Ամերիկա, վասկե 15 տարի առաջ, գիտեմ, որ սա պիտի կազմակերպենք, ամբողջ ֆամիլի ռեյունիոն, ընտանիքը պիտի ժողովենք, և միտքս է մամայիս արի, բոյին գնստան կացիք Լոս Անջելես 156-ադ հայ նույն ընտանիքն էինք, և բաբաս գսեր, դուն խորենին մանչն է, դուն ներսեսին բզդիկ մանչն է, դուն մարոյին բզդիկ աղջիկն ես, հսկա հրաշալի, դուն գսեր, ինչպես էրին, աշխատեցանք, ինչապ պետք է աշխատեցանք, շինեցինք, կրենք, կադիյակ, մադիյակ։ Պարոն Թերզյան, պաստորեն մայրիկը ինքնուրույն է ձեզ դաստիարակել ոտքի կանգնեցնել։ Այո։ Եվ ինչ կրթություն մայրիկի օգնությամբ ստացաք։ Ու շատ խիստ էր, պետք է գանուխ էլ լաս և երտաս աշխատիս։ Որքան գիտեմ, տնտեսագետի կրթություն ստացաք դուք։ Այո, վերջը ես օրի էկոնոմի դոկտորա էր, որտև մենք գաբրեն… Տնտեսագիտության դոկտոր եք եղել։ Այո, այո, էկոնոմի։ Եվ Սորբոնում եք դասավանդել արդեն։ 22 տարի ուսուցիչ եղա Սորբոնում, 22 տարի… Կինոն բավական հեռու է տնտեսագիտությունից, թե և… Որտև մեր դունը միշտ մամաս գսեր, պետք է շնորհքով գործ մգտնաս, ես իրեն հանտբեր էի, Բելմոնդո, Դելոն, Ադապոց, դա շատ ընկերտ արձար էինք, համա գսեր, պետք է մեր ընտանիքին մեջ, պետք է շնորհքով գործ ունենան զավակներս, չէր ուզը, որ սինեմա անեմ։ Այ ինչպես տնտեսագետ Թերզյանը դարձավ կինեմատոգրաֆիստ Թերզյան։ Պատահաբար ստացավ։ Սխալվեր եմ, ես պետք է ուսուցիչ մնայի և ընկերներ ունեմ։ Շատ բախտ ունեցա, որ հանդիպեցի Անրի Վերնոյը, Անրի Վերնոյը Աշոտ Մալաքյանը, Աշոտ Մալաքյանը եկել էր կոնֆերանս մնել, Աշոտը ինձ ասավ, դուն գուզեսն է, գհետաքրքրիսն է սինեմայի մասին, եկուր ինձ իդես գաշխադիմ ստուդիո դե բիյանկուղ, ասվի շատ աղեք, երկու օր վերջը, կպաղջիմ գերտամ գովազեմ ստուդիո դե բիյանկուղ, և Աշոտ Մալաքյանին ձայնը գլսեմ, որ գսե, հա, էգեր ես, էգուր ներկարացունում, հայերեն գսե, և ինձի գներկարացուն է Ժան Գաբան, Ալան Դելոն, Լինո Վանտյուրա։ Պատմական հանդիպում էր, այդ օրը փոխեց ձեր կյանքը։ Գարձե բադորը կյանքս փոխվեր է, այո։
Եվ 20 տարի վերջը Alain Delon-ը ինձ գանչեմ դունս կսե Աշոտը մերերը Եգուր երտանք իրար հետ եգեղեցին որ ինձ թարգմանես եգեղեցին Աշոտին Մաֆան Բադարակը շատ հուզված էի որտեվ Delon-ին հետ 5 կամ 6 ֆիլմ վերջը ես պրոդյուկտոր եղա Delon-ին որ շինեցինք իրար հետ Եվ Աշոտը որ ինձ օգներ էր եւ ներգաղացուցեր էր Առաջին ձեր ստեղծագործական աշխատանքը Կլոդ Լելուշի հետ էր Նրա առաջարկներ որ դուք մասնակցեք իրարած ֆիլմում Կլոդ Լելուշին հետ սպոր գնեի վոլեյբոլ եւ հասկացա որ վոլեյբոլը գուզեին ադամպոց արտիստները գուզեին լավ վոլեյբոլ խաղալ որտեւ հանդես մգար եւ պետք է խաղային Ես կացի տրեյնինգ գրի ամեն օր 5-6 դաս ժամ որ լավը լավ իրենց պրակտիսը ունեմ եւ շատ ընկեր եղանք եւ լոլուշ ուզես որ հետ աշխատեմ գիշերը գրտայի աշխատեի խորատ գուդայի չլեմից գուդայի Ալեն Թերզյանի կինոկարիերան մեկնարկեց դեռևս 60-ական թվականների վերջին, երբ նա որպես ռեժիսորի օգնական աշխատում էր ֆրանսիացի մեծ վարպետներ Անրի Վերնոյի եւ Կլոդ Լելուշի թիմերում։ Արդեն 1973 թվականին նա գրանցում է իր սեփական պրոդյուսերական ընկերությունը, թե Ֆիլմսը եւ ինքնուրույն կինոարտադրություն է սկսում։ Որպես պրոդյուսեր Ալեն Թերզյանը ստեղծել է 107 լիամետրաժ ֆիլմ։ Որոնցից շատերը բլոկբասթերներ դարձան։ Մինչ վերջերս Թերզյանը մասնագիտանում էր միայն կատակերգական եւ արկածային ֆիլմերի արտադրության գործում։ Փորձել է իրեն նաեւ որպես դերասան, նկարահանվելով 17 ֆիլմերի էպիզոդիկ դերերում։ Դրանցից մի մասում Թերզյանը ինքն իր դերն է կատարում։ Եվրոպական կինոյի զարգացման գործում Ալեն Թերզյանի ունեցած մեծ ավանդը գնահատելով 2004 թվականին նախագահ Ֆրանսուա Միտերանը շնորհեց նրան բարձրագույն պետական պարգևը՝ Պատվո լեգիոնի շքանշանը։ Ավելի ուշ նա նաև Պատվո լեգիոնի կոմանդորի տիտղոսի արժանացավ։ Թերզյանը արվեստների եւ գրականության ասպետի կոչումն է կրում։ Փարիզի քաղաքապետարանի մեդալով է պարգևատրվել։ Տնտեսագիտական ձեր կրթությունը երևի օգտակար էր այդ գործում։ Անշուշտ։ Ադուշտ ղայի շատ աշխատել եւ գսիրեի օգնել, միսերը ես կուզեի օգնել միշտ։ Ես կարդացել եմ, որ դուք անգամ Կլաուդիո Կարդինալեի վարորդն եք եղել։ Շատ։ Շատ ու դե նկարը օննա է վերը հոնդա, Կլոդիա Կարդինալը հոնդա։ Ասիգա 35 տարի առաջ միսը Իզաբելա ջանի է։ Ասիգա 30 տարի առաջ Եթե գիշեր Իզաբելա ջանին հետ ճաշեցի եւ աս նգարին մասին գխոսենք, ասի գա Լինովանտուրա 30 տարի առաջ։ Լինովանտուրան շատ գսիրել հայերը։ Շատ ֆիլմը մերել է Ազնավուրին հետ եւ Ազնավուրին շատ գսիրել, շատ ընկեր էին։ Դելոնն էլ շատ գսիրել։ Շրջապատում շատ հայեր կային։ Շատ։ Եվ այդ Սերչանին մեջ գար Շարլի Կուբեսերյանը Բելմոնդոին դիմա հարդա եւ ատկերած դուգոլին դիմա հարդա ինտերվյուներուն համար շատ եւ այս միջոցին հիմա շատ հայ գա որ գաշխալին սինեմայի մեջ ֆրանսիական կինոյի զարգացման գործում ավանդ ունեցած բազմաթիվ հայերի շարքում առաջին տեղում անկասկած մեծանուն ռեժիսոր սցենարիստ եւ պրոդյուսեր Անրի Վերնոյն է Իր ստեղծագործական փայլուն կարիերայի ընթացքում նա ստեղծել է ավելի քան 60 ֆիլմ, այդպիսի փառահեղ աստղերի մասնակցությամբ, ինչպիսիք են Ժան Գաբենը, Ֆերնանդելը, Ալեն Դելոնը, Ժան-Պիեր Բելմոնդոն, Օմար Շարիֆը, Կլաուդիո Կարդինալեն։ Նրա ստացած բազմաթիվ պարգևների թվում են Կաննի միջազգային փառատոնի ոսկե արմավենու ճյուղը, Սեզար եւ ոսկե ընձառյուծ մրցանակները։ Ներկայացվել է Օսկարի Վարպետին Պատվո լեգիոնի շքանշանով պարգևատրած նախագահ Ժակ Շիրակը անվանել է նրան ֆրանսիական կինոյի առասպել։ Ազնավուր դերասանի փառքը քիչ է զիջում ազնավուր երգչի փառքին։ Նա նկարահանվել է գրեթե 7 տասնյակ ֆիլմերում, աշխատելով հրչակավոր ռեժիսորներ Կլոդ Շաբրոլի, Կլոդ Լելուշի, Ռենո Կլերի, Ատոմ Էգոյանի հետ։ Շարլ Ազնավուրը նաև կինոյի համար երաժշտություն է գրել։ Նրա հանրահայտ հավիտենական սեր երգը հնչում է Թեհրան 43 հայտնի խորհրդային քաղաքական մարտաֆիլմում։
Ազնավուրի դերասանական կյանքում հատուկ տեղ է զբաղեցնում Արարատ ֆիլմում կատարած դերը։ Արարատ ֆիլմովը մեզ լավ ծանոթ նաև Արշիլ Գորկուն մարմնավորած Սիմոն Աբգարյանը։ Վերջին տարիներին նա պահանջված դերասան է ոչ միայն Ֆրանսիայում, այլ նաև Հոլիվուդում։ Ամերիկայում նրան ճանաչում են Ջեյմս Բոնդի արկածներին նվիրված Կազինո Ռոյալ ֆիլմով։ Ռեժիսոր Ռոբերտ Գեդիկյանը աշխատում է ուշադրության կենտրոնում պահել հայկական թեմատիկան։ Նրա նկարահանած 17 կինոժապավենների թվում են «Ուղևորություն դեպի Հայաստան» ֆիլմը և Ֆրանսիայի ազգային հերոս Միսակ Մանուշյանի կյանքի մասին պատմող «Հանցագործների բանակ» պատմական դրաման։ Գեդիկյանը 3 անգամ Սեզար մրցանակի է ներկայացվել։ Հայտնի է Ֆրանսիայում նաև Սերժ Ավեդիքյանը, որպես դերասան նա նկարահանվել է 37 ֆիլմում, 14 ֆիլմերի ռեժիսոր է։ 2010 թվականին նրա ստեղծած «Շների կղզին» մրցանակ ստացավ Կաննի միջազգային կինոփառատոնում, հաղթող ճանաչվելով լավագույն կարճամետրաժ ֆիլմ անվանակարգում։ Նրա նկարած վերջին ֆիլմը «Փարաջանովը» այս տարի Ոսկե Արմավենու ճղի է ներկայացվել։ Դե Անրի Վերնոյը թողեց այն համբավը, որը հնարավորություն է տալիս ազգությամբ հայ ֆրանսիացիներին լավ ներկայանալ կինոյի աշխարհում։ Ինչ ասեմ, աս ֆիլմը չինեցին է Le Premier Cercle, գանգստերի բադմություն է։ Հիմա Ադոր Ժան Ռենոն, Ադոր այդ ֆիլմին մեջ անունն է Մալակյան, Մալակյան Վերնոյին անունն է։ Վերնոյին համար եւ աս ֆիլմին մեջ գա Լևոն Սայանը։ Եվ Լևոնը գանկին մեջ անմեն են մոդ ընգերն է Ժան Ռենոն։ Լևոնին մասին գողոցին է գսը աղպարդիգս իրար հետ։ Պարոն Թերզյան, դուք պրոդյուսերն էիք այդ բոլոր ֆիլմերի, իսկ ինքնուրույն որպես ռեժիսոր ֆիլմ նկարահանելու այդ գայթակղություն չի եղել ձեզ մոտ։ Ռեժիսոր։ Այո։ Չգիտեմ, ես կուզեի պրոդյուկտորը լար եւ եղավ 107 ֆիլմ պրոդյուկտոր եղավ։ Եվ ֆրանսական պրոդյուկտերուն միությունը նախակա է, ասկե 20 տարի է հիմա։ Եվ Սեզարները գա ֆրանսական Օսկարներուն մեջ, Սեզարը գա Չերմանն Ադոր։ Ալեն Թերզյանի ղեկավարությամբ կազմակերպվող Սեզար մրցանակաբաշխությունը Ֆրանսիայում ամենաբարձր պարգևն է կինոյի ասպարեզում եւ ամենահեղինակավորներից մեկն է ողջ աշխարհում։ Եվրոպական Օսկար համարվող այդ մրցանակը շնորհվում է կինեմատոգրաֆիական արվեստների եւ տեխնոլոգիաների ֆրանսիական ակադեմիան, որը միավորում է կինոարտադրության տարբեր ճյուղերի ավելի քան 4000 պրոֆեսիոնալների։ Իր անվանումով Սեզարը պարտական է հայտնի քանդակագործ պոստմոդեռնիստ Սեզար Բալդաչինիին, որը մրցանակի հետ տրվող Ոսկե արձանիկի հեղինակն է։ Սեզարի հանձնման հանդիսավոր արարողությունը տեղի է ունենում ամեն տարի մարտին կինեմատոգրաֆիական արվեստների ակադեմիայի անդամների գաղտնի քվեարկության արդյունքում։ Թերզյանի ղեկավարած թիմի անթերի աշխատանքի շնորհիվ երբեք չի եղել ոչ մի բողոք կապված հաղթողի ընտրության օբյեկտիվության եւ արդարացի լինելու հետ։ Մեր հայրենակիցներից շատերը տարբեր տարիների արժանացել են Սեզար մրցանակի։ Նրանց թվում են Անրի Վերնոյը, Շարլ Ազնավուրը, Ռոբերտ Գեդիկյանը, Սերժ Ավետիքյանը, Ատոմ Էգոյանը։ Պարոն Թերզյան, դուք նաեւ Կաննի փառատոնի տնօրենն եք։ Նո, ադմինիստրատոր եմ։ Չերման մգա եւ գործեմ 27 հատ ադմինիստրատոր ենք։ Պարոն Թերզյան, քանի ֆիլմում եք խաղացել։ 20 հատ։ Իսկ իսկը տեղացան եղա, որովհետեւ դրամ չգար, գսեին աստերին համար դրամ չգա, հոգի ես պիտի ունեմ։ 20 հատ ֆիլմ։ Ամա բզդիկ բաներ, շատ բզդիկ բաներ։ Ամա Հաջուկով գնեի։ Որոշում կայացնողը դուք եք, իսկ ինչու ինքները ձեզ գլխավոր դերը չէիք տալիս։ Ինչ բան չկա, դելի քես իմ գործս է պրոդյուկտոր։ Պրոդյուկտորը միշտ կմնա յեդևը աս օֆիսին մեջ։ Պետք է գարկատորեմ, որ քերացիկ բադմություն մըլլա։ Քերացիկ բադմություն մըլլան է, գերտամ քերացիկ ակտորները խոսիլ, հարցում ուղել եւ երբեմն ֆիլմ մնել հեդերնին։ Ասկյանքս է, 40 տարի է ֆիլմ գոշինեմ ինը։ Ինչ է իրենից ներկայացնում Alter Film ընկերությունը, որը դուք ղեկավարում եք եւ հիմնադրում։ Alter Film, ես իմ կամպանիսը, ասկե 40 տարի առաջ շիներ եմ։ Եվ Վերնոյը շիներ էր V ֆիլմ, V Վերնոյի մեջ։ Ես շինեցի T ֆիլմ։ Կամպանիմը ունիմ T ֆիլմը, Վերնոյին մեջ, Alter Film-ը Ալեն Թերզյան։ Ֆիլմ շինելու համար Alter Film-ը գործիքս է։
Ֆրանսիայում կա պրոդյուսեր, որ այդքան ֆիլմ է նկարել, ինչքան դուք։ Հիմա։ Այո։ 3-4-ը։ Ոչ ավել։ Չէ։ Կարծեմ ավելի քիչ։ Նույնչափ, որ ես շինեցի, 100-ից շատ, կարծեմ մինալ ես եմ հիմա, կարծեմ։ Պետք է չէ, պետք է մի կամած ամուկ չնել։ Ալեն Թերզյանի հիմնած Alter Films պրոդյուսերական ընկերությունը Ֆրանսիայի խոշորագույն կինոարտադրողներից մեկն է։ Թերզյանին որպես պրոդյուսերի մեծ փառք են բերել մասնավորապես հրեշտակի եւ սատանայի միջև, երեքին անհրաժեշտ է վերացնել ֆան-ֆան սիրո բուրմունք, հանցանքի վայրը ֆիլմերը, որոնցում նկարահանվել են այդպիսի աստղեր, ինչպիսիք են Ալեն Դելոնը, Ժան Ռենոն, Սոֆի Մարսոն, Կատրին Դենյովա, Ժերար Դեպարտյեն։ Թերզյանի ստեղծած ֆիլմերից շատերը գերշահութաբեր դարձան։ Այցելուները բլոկբասթերը օրինակ ավելի քան 100 միլիոն դոլար դրամարկղային հավաք է ունեցել։ Միայն Ֆրանսիայում այն գրեթե 15 միլիոն մարդ է դիտել։ Թերզյանի ստեղծած ամենահաջող ֆիլմերից մի քանիսի հիման վրա Հոլիվուդում այնուհետ ռիմեյքեր են արվել։ Անջելինա Ջոլի և Ջոնի Դեփի մասնակցությամբ «Զբոսաշրջիկը» կոչվող դրաման, որն 2010 թվականին նկարահանել է Sony Pictures կինոընկերությունը, իրականում Թերզյանի առած «Անվորսալին» ֆիլմի նորացված վարկածն է։ Alter Films-ի նկարած ավելի քան 1 տասնյակ կինոժապավեններ արժանացել են Ֆրանսիայի բարձրագույն կինոպարգևի՝ Սեզար մրցանակի։ Պարոն Թերզյան, գիտեմ, որ դուք մանկուց ընկերություն էիք անում նախագահ Միտերանի որդու հետ, իսկ այնուհետ ընկեր էիք նախագահ Սարկոզի հետ։ Դա երբևէ օգնել է ձեզ ձեր կյանքում։ Չէ, շատ, ինչպես ասեմ, նախագահները ֆրանսական նախագահ են, այս միջոցին Ֆրանսուա Օլանդը մեր նախագահն է անմենուս, գերեկացենք, տեսանք իրեն Ազնավուրին հետ, շատ անուշ մարդ է, ես շատ ընկեր էի Սարկոզին հետ, կացենք Հայաստանը։ Երբեմն ընկեր են համանախական նախական է, երկրին նախական է։ Եվ ովև է մեկը մեր նախական է անմենուս։ Մի անգամ դուք ասել էիք, ես ավելի ֆրանսիացի եմ, քան ցանկացած ֆրանսիացի, եւ նույն չափ հայ եմ, որքան ցանկացած հայ։ Այստեղ հակասություն չկա, հնարավոր է լինել եւ ֆրանսիացի եւ հայ։ Ազնավուրը միշտ գսե, գիտեք ինչ է սուրճ եւ գատ դնեքն է, ինչ կլա կաֆեոլե, գատով սուրճ։ Չկոր դա բաժնել գաթը եւ սուրճը։ Գոհումեքն է գաթով սուրճը։ Մենք ֆրանսական հայ ենք կամ հայկական ֆրանսեզի ենք, հիմա ալիգաբը չեն գոր նա փոխել մեր գանքն է, մեր մորտն է, մեր անմն բանն է սա։ Անձամբ դուք պատիվ եք վերում եւ հայերին եւ ֆրանսիացիներին, դա ձեզ չի խանգարում։ Ես շատ գոհամասել հբարդ եմ, նայենք պրոդուկտորները ֆրանսական անմեն դարի Գոսեն Թերզյանը պետք է լա մեր նախական։ Այսինքն եղավ 20 տարի։ Համա երբեք եղար չի ադամ, երբեմն միությունները կփոխեն նախականները 1-2-3 տարի։ Ես 20 տարի է եւ շադերը յահուդի, գերմանացի, ֆրանսացի, չիդեմինչ եւ գոսեն բիդի հայը լա, որտեւ լավ աշխատիմ, կարծեմ լավ աշխատիմ։ Հբարդը լավ չդեմ։ Դամա անմենը ոչ ժամը ուտու գեսին, գերտամ բզդիգը գդանիմ, 4 տարեկան բզդիգ ոն։ Ահա։ Գդանիմ դբրոս, վերջը սուրճ մը գխովեմ եւ գուկամ գսկսեմ աշխատել հոս։ Պարոն Թերզյան, երբևէ հայկական թեմատիկայով ֆիլմ նկարահանել եք։ Դե, որտեւ ես մասնավորապես կոմեդի կշինեի։ Դա աշխատիմ, որ մենք բադմություն մշինենք եւ շատ անգամ խնդա կա բադմությունին մածին հաջի գուդանք, համա մեր գործը չէ դոկումենտացիոն շինել, որ հուսամ, որ շատ բիդիոլան եւ գիտեմ, որ շատ բիդիոլան տելևիզիոններում է անշուշտ։ Եվ քանի որ գրնակ օգնել, պիտի օգնենք անշուշտ։ Դուք, եթե չեմ սխալվում, 2 անգամ մասնակցել եք Ոսկե ծիրան փառատոնին։ Այո, այո, շատ ուրախ եմ։ Իսկ ի՞նչ այդ Հայաստանի հետ կապ ունեցել եք։ Շատ, շատ, անմեն տարի գերտամ Հայաստան։ Բարդեմ, որ անմեն անգամ կհանդիպիմ նախակա Սերժ Սարկիսյանը, հայկական մեդալն է, ասիկա գաբույդը, անմենեն կեղեցիկ մեդալ եւ շատ-շատ հբարդ էի, որտեւ նախակա Սարկիսյանին ինքը ինձի դվավ եւ եդեգան է վիզը ստորի եւ դու նեգա մամայիս կացի դեսնալ
Եվ գուլար ինք անչափ ուրախ էր եւ հպարտ։ Կարծեմ այն օրը, երբ դուք վարժանացաք Հայաստանի բարձր պարգևին, ձեր մայրիկի ամենաերջանիկ օրերից մեկն էր կյանքում։ Եվ ձեր յուրաքանչյուր հաջողությունը երջանկություն է բերում նաեւ աշխարհում ապրող 10 միլիոն հայի։ Խնդրում եմ, երջանկացրեք մեզ ինչքան հնարավոր է հաճախ։ Շնորհակալ եմ։ Ես շատ ուրախ եմ։ Գեծե Հայաստան։ Շնորհակալ եմ։